Վրաստանում սկսել են փուլ-առ-փուլ մեղմացնել սահմանափակումները, երկրում արդեն թույլատրվում է մեքենաների երթևեկությունը, բացվել են շուկաները, թույլատրվում է առցանց առևտուրն ու առաքման ծառայությունը։ Կորոնավիրուսի պատճառով նոր շրջաններ եւ գյուղեր են փակվել։ Հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնից հայտնում են, որ Վրաստանը գտնվում է կորոնավիրուսի համավարակի պիկին։ Այս պահին Վրաստանում կորոնավիրուսով վարակվածների թիվը կազմում է 511, 156 առողջացել են, 6-ը մահացել։ Կարանտինային գոտում է գտնվում ավելի քան 5000 մարդ։ Արգելքների պատճառով խիստ կարանտինային գոտի հայտարարված Մարնեոլիում նախորդ շաբաթ բողոքի ցույց տեղի ունեցավ։ Մի քանի գյուղերից հավաքված մարդիկ որոշ ժամանակով փակել էին դեպի Հայաստանի հետ սահման տանող ճանապարհը եւ պահանջում էին բացել ճանապարհները եւ մեքենաներով երթևեկելու հնարավորություն տալ, որպեսզի իրացնեն գյուղատնտեսական ապրանքները։ Ցույցի ընթացքում սակայն հավաքվածները վակնարկում էին Միխել Սահակաշվիլիի անունը։ Տեղում գտնվող Քվեմոքարտի նահանգապետն ու Մարնեոլիի քաղաքապետը ցույցը որակեցին քաղաքական եւ կազմակերպած։ Կառավարությունը նախորդ շաբաթ ներկայացրեց հակաճգնաժամային ծրագիր, ըստ որի ավելի քան 350,000 քաղաքացիներ, որոնք կորոնավիրուսի պատճառով հարկադիր գործազուրկ են դարձել, 6 ամսվա ընթացքում ամսական 200 լարի կստանան։ Հաշմանդամություն ունեցող անձին կստանան 600 լարի։ Վրաստանի վարչապետ Գյորգի Գախարյայի խոսքով միջազգային գործընկերներից եւ դոնորներից 1.5 միլիարդ դոլարի օգնություն են ստանալու։ Կգործի ավելացված արժեքի հարկի ավտոմատ կերպով վերադարձի մեխանիզմ։ Բացի այդ, բիզնեսի աջակցության համար 500 միլիոն լարի, ավելի քան 150 միլիոն դոլար կտրամադրվի։ Այս ծրագրի արգելքների մեղմացումը 6 փուլով է տեղի ունենալու, յուրաքանչյուր փուլը տևելու է 2 շաբաթ։ Իդեպ, նախորդ շաբաթ Վրաստանում առավել քննարկվող թեման նախկին նախագահ Միխել Սահակաշվիլին Ուկրաինայի բարեփոխումների գծով փոխվարչապետի պաշտոնին նշանակումն էր։ Անցած շաբաթ հայտնի դարձավ, որ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Սահակաշվիլին փոխվարչապետի պաշտոն է առաջարկել, վերջինս համաձայնել է։ Վրացական երազանքից հայտարարում են, որ հնարավոր է Ուկրաինայում Վրաստանի դեսպանին խորհրդակցության համար հետ կանչեն, իսկ խորհրդանի խոսնակ Արչիլ Թաղակվաձեն նամակով դիմել է Ուկրաինացի իր գործընկերոջը, որտեղ իր անհանգստությունն է հայտնել հնարավոր նշանակման կապակցությամբ։ Ուկրաինայում նման արձագանքը համարում են ներքին գործերին միջամտելու փորձ։ Ազգությամբ վրացի մեկ այլ քաղաքական գործիչ, ժողովրդի ծառայ խմբակցության ղեկավար Դավիթ Արախամյան հայտարարություն է տարածել, որտեղ ասվում է, որ Ուկրաինան ինքնիշխան երկիր է եւ ոչ ոք չի կարող ասել, թե ով է նշանակվելու փոխվարչապետ։ Վրաստանի երրորդ նախագահ Միխել Սահակաշվիլին վրացական դատարանի կողմից մեղավոր է ճանաչվել մի շարք գործերով։ Վրաստանի հայ համայնքը ամեն տարի ապրիլի 24-ին ցույց է կազմակերպում Թուրքիայի դեսպանատան մոտ, պահանջելով ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Սակայն այս տարի կորոնավիրուսի պատճառով ցույցը տեղի չունեցավ։ Վրաստանի հայ համայնք կազմակերպությունը կորոնավիրուսի հետ կապված արտակարգ դրության սահմանափակումները եւ վտանգները հաշվի առնելով կոչ էր արել մնալ տանը եւ տներում մեկական մոնվառել մեծ եղեռնի անմեղ զոհերի հիշատակին։ Չնայած նրան, որ դեսպանատան մոտ անցկացվող ցույցը ավանդական է դարձել, առաջին անգամ չէ, որ ցույցը դեսպանատան մոտ տեղի չի ունենում։ 2016 թվականին ապրիլյան պատերազմից հետո բախումներից զերծ մնալու համար ցույցը տեղի էր ունեցել Հավլաբարում գտնվող Սուրբ Էջմիածին եկեղեցու Բաքում։ Go! Go! Go!